Արցախը, Հայաստանը եւ վերջ ասեցիք, բայց բռնեցիք ուրիշ ճանապարհ։ Այդքան չպայքարեցիք Արցախի համար, ինչքան պայքարում եք հիմա այն շարժման համար, որ հեռացնեք մեր վեհապարին։ Կպչուն միտք է ձեզ համար դարձել վեհապարին հեռացնելու ճանապարհը։ Այնպիսի տպավորություն է, որ չեք կարողանում ազատվել այդ կպչուն մտքից։ Հոգեբանական խնդիրներ կան։ Կպչուն մտքերը շատ դժվար են հեռանում։ Էրդողանի գիրքը գովազդեցիք, բայց չկարողացաք ներել մեր վեհապարի ընկերությունը ռուս ժողովրդի հետ։ Պոռնո գիրքդ կարդացինք, բայց մեկա թողնում ենք, որ բարենորոգես մեր եկեղեցին։ Ալիևից շնորհակալություն հայտնեցիր, ներողություն խնդրեցիր, բայց մեկա մենք թողեցինք, որ զոհված ազատամարտիկների մայրերին դուրս շպրտես եռաբլրից։ Դավաճանի պես Ադրբեջանից բենզին եւ հացահատիկ բերեցիր, բայց մենք քեզ թողեցինք, որ բանտարկես մեր սրբազաններին եւ ասացիր, որ նրանք են ահաբեկիչները։ Այնինչ դու հարստացնում ես ահաբեկիչ Ադրբեջանին։ Մեր գումարներով։ Կնիկդ փաչեքը բաց լստեց վեհապարի կողքին, բայց մենք քեզ թողեցինք, որ դու պախարակես մեր վեհապարի անունը եւ անվանես նրան սրբապիղծ։ Դպրոցներից հանեցիք եկեղեցու պատմությունը, բանակից հանեցիք հոգևորականների ներկայությունը եւ ցավոք սրտի ամիսը մեկ լսում ենք ինքնասպանության լուրեր բանակից։ Բայց մենք ինչ արեցինք։ Մենք թողեցինք, որ ԱԱԾ-ն մտնի Էջմիածին։ Կնոպկա սեղմող բարձրաստիճան պատգամավորներից պարգևատրում բաժանեցիր միլիոններով, իսկ մենք թողեցինք, որ կնիկդ մեզ կրթի։ Եվրոպայում բամբասեցիր մեր մայր եկեղեցու մասին, իսկ մենք քեզ թողեցինք, որ Արարատ լեռը հանես մեր կյանքից։ Ցեղասպանությունը եւ Եղեռնը կասկածի տակ դրեցիր, իսկ մենք քեզ երկրորդ անգամ ընտրեցինք, ու հիմա երրորդն ա գալիս։ Հղի կնոջը վրա երթի ենթարկեցիք, իսկ մենք ձեզ թողեցինք, որ թմբուկ նվագեք։ Թոշակառուները սոված են, իսկ մենք քեզ թողեցինք, որ դու նրանց սրտիկներ ուղարկես։ Այսքանից հետո մենք քեզ թողնում ենք, որ դու քո բաժակով գնաս քեֆի։ Արցախցիները թողնում են այսքանից հետո, որ դու հեծանիվ քշես։ Արցախի եկեղեցիները հանձնելուց հետո մենք ձեզ թողնում ենք, որ օրինակ Ալեն Սիմոնյանը աջ ու ձախ ում ուզի բոլորին դատի տա։ Դուք բանակում չեք ծառայել, բայց մենք ձեզ բանակ վստահեցինք։ Մեր ինքնությունը քանդում եք ձեր կուլտով, իսկ մենք Ջենիֆեր Լոպեսին ընտրեցինք։ 30 տարի երկիրս թալանեցին եւ մենք ձեզ վստահեցինք, որ դուք գաք եւ ամեն օր մեզ հիշեցնեք նախկինների մասին, որ հանկարծ մենք չմոռանանք, երևի հիշողության խնդիր ունենք, ու որ գինու փառատոններ անենք դրա փոխարեն։ Էնպես արեցիք, որ նախկիններին երանի տան։ Ու Աստված իմ այնքան անճաշակ եք, ախ, այնքան անճաշակ եք անում այդ բարեփոխումները, որ ես չեմ ուզում բարեփոխվեմ։ Ուզում եմ գոնե այն ինչ թողել եք, այն փոքր մասը, ինչ որ դեռ չեք բարեփոխել, մնացել ա, ուզում եմ դա պահեմ սրտիս տակ։ Խնդրում եմ, էլի, սիմվոլիկ գոնե մի բան թողեք հնից, որ պահեմ սրտիս տակ։ Իմ ինքնությունից թողեք մի նշույլ, մի փոքր նշույլ, որ պահեմ սրտիս տակ։ Ես չեմ ուզում ձեր բարեփոխումը։ Դուք անճաշակ եք բարեփոխվում։ Օրգանիկ չի ձեր բարեփոխումը։ Պատերազմից հետո երկիրը դեռ նոր վերականգնվում է, ընդամենը քանի տարի անցել, 6 տարի։ Մենք նոր ենք օրգանիկ ձևով բուժվում։ Մի խանգարեք, մենք բուժվում ենք։ Մենք ենք անինքնասեր։ Դուք ուղակի առիթից օգտվեցիք։